Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսու էթ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը մեկ դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը։ Elevated Living Realty. Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Բայց պարզապես այցելեք ու համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այս սահմաններ գծողը դու ես։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսը համարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-4529։ Նորիկն ու Գոհարը միասին մեծացնում են իրենց 3 երեխաներին ու սպասում 4-րդ երեխայի լույս աշխարհ գալուն։ Ապրելով մի տանիքի տակ ծնողների հետ, սակայն առանձնացնելով իրենց կենցաղը, ամեն օր հարևանները լսում են Նորիկի ու ծնողների վիճաբանության ձայնը։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Նորիկն ու Գոհարը եկել են ներկայացնելու իրենց առանձնահատկությունների պատճառով ունեցած դժվարություններն ու անտեսված լինելն անգամ ծնողների կողմից։ Աղմկոտ, լռություն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եկեք տաղավար հրավիրենք Նորիկ Մարկարյանին, որը եկել է մեր տաղավարում բարձրաձայնելու իր խնդիրների մասին, իսկ Նորիկի խոսքը հասկանալի դարձնելու համար կոգնի Ռոզա Բալեյանը, որը հանդիսանում է խուլերի միավորման թարգմանիչը։ Դիմավորենք։ Բարի երեկո։ Մոտավորապես 10 տարի է, որ դուք ամուսնական կապերի մեջ եք գտնվում Գոհարի հետ, ինչն էլ ոնց հասկանում եմ հենց պատճառն է խնդիրների այն, ինչ կատարվում է ձեր ծնողների միջև։ Ինչ է եղել կամ ինչ է կատարվում, եկեք հասկանանք։ Սկզբնական ամուսնացել ենք 10 տարի, լավ են եղել, հետո մեծ եղբորս կինը հարսը կա, նայած մաղեկավարում, որ չեն կարող հանգիստ ապրել ընտանիքներով, մյուս հարսը խանգարում է, որ մենք չապրենք ծնողների հետ, բայց ինչ անենք, ասում է, հարսի պատճառով է, մեծ հարսի պատճառով է, ասում է, մենք հաշմանդամ ենք, մեզ չեն կարող, ոտնահարում են, եղբայրս խոսող է, իրեն պաշտպանում է, ով փոքրը ես եմ, ինձ էլ ասում է, ուշադրություն չեն դարձնում։ Հողամաս ենք ունեցել, վաճառել են, ես ժամանակին օգնել եմ, լավ էր, ասմա հետո ոտ չգիտեմ ինչ հեղավ, ուր չկարողացանք ապրել, հողը վաճառեցին, ես հիմա մենակ եմ աշխատում, ընտանիքս պահում, ասմա ես գիտեմ, թե գրինչոր թուղ տվեցին, ստորագրեցի, բանից պարզվեց, որ ինձ տվացողը վաճառել են իրենք։ Տան մթնոլորտին մեր նկարահանողումը տեղում է ծանոթացել, երբ Նորիկը ամենասովորական առօրյա շփման մեջ էր իր մոր հետ, եկեք նայենք էկրանին։ Գոհարին, քեզ վիրավորել է, իմանասել է, վիրավորում ասա։ Հաց չի տվել, հարկուս չի արել, հավաս չի արել, եկին ուտելիք չի տվել, ոչ մի բան։ Ասպա հարսը, ասել է երեխեքին, ասել է գնացեք են կոմ։ Ասպա մեր երեխեն եկավ ինձ ասես, թե ասել է մի գնա։ Ասպես էլ ասի ուրեմ մի գնացեք, մնացեք, թե ես կտանջվեմ, ես ամեն ինչ կառնեմ, ամեն ինչ կտամ, հետո ծիրան, ինչ-որ մի հատ ծիրան, մի հատ տվել են ձերը, որ ասմա խաթրներն առնելու համար։ Այդ ծիրան փողով առած ծիրանը շուկայից առելա, որ ասմա խեսում է տեպան, հատիկ-հատիկ տվել է, վատ բան է, արե, ես չեմ ասմա։ Ասմա ինչ է իմ, ասմա ինք առանցն ասել է, հարձում ինչ է գալիս տեղ, ասմա պետա, ասմա ինքը շեպ, ասմա գալսաս տեղ ինչ, ասմա ինքը իրավուր չունի, տուն ունի, թե իրա տուն ավ Ով ասմա, փոքրը ես եմ, ասմա
Ես եմ ասում, ես իրավունքով եմ փոքր։ Ոչ, էսի իմ տունն է, իմ տունը ով ուզի է, գնա կգա։ Կարո՞ղ է իմ աղբերը կտրվի իր պատճառով, իմ տղան կտրվի, հարսը կտրվի, ես կտրվի, հասկացամ, դու ով ես քո։ Ասում եմ, ինձ ասել, Հասմիկին եմ տալու, դու ասել ես, բոլորը տալու եմ Հասմիկին, ասել եմ ես Հասմիկին եմ տալու։ Նորի չես ամանչում դու նորի։ Ասում եմ փոխի խոսքը։ Ասում բանի երկու ամիս իրար հետ ապրել ես։ Հասմիկն աշխատել է քուկրի գերեխը մեր, դու գերեխը մեր, մի մանը Նույն դիճակը, 7 տարի նույնն է։ Բարիշում ենք մի քիչ փողի համար։ Ասում եմ, մենակ ձեզ փողն է հետաքրքրում, ես տանջվում եմ, ասում եմ, մենակ փող։ Ասում եմ, ես եմ հիմա իմ երեխեքին եմ պահում։ Թող եթե ապրի, զզվացել եմ արդեն իր ասում։ Ոնց հասկանում եմ, տանը ոչ մի կերպ չի նույնիսկ քննարկվում ձեր հատուկ կարիքները, հա, դուք ապրում եք, աշխատում եք, դուք լիարժեք կյանքով եք ապրում եւ նույնիսկ պահանջները որպես հավասարի է։ Աշխատում եմ, գալիս եմ տուն, գնում եմ գործի, գալիս եմ տուն, ուզում լողանամ, սանհանգույցը փակած է, առավոտը ջրերը փակած է, ասում եմ ես ինչ անեմ, ասում եմ փողոցում գնամ լողանամ։ Այդ կարող ոչ մի բան չեն թողում, օգտվեն, իրան գնում են հողամաս, սանհանգույցները փակում են, պատվալը փակում են, ես ինչ անեմ։ Ոնց են տրամադրել, այսինքն ինչպես է որոշվել, որ դուք ապրում եք այդ մի սենյակում եւ ոչ մի այսպես հարմարություններից չեք օգտվում այդ տան։ Մաման է որոշել, իրենք են որոշել, որ մաման եւ հարսը։ Տաս տարի են ապրում։ Երբ է խնդիրը սկսվել ընտանիքում, 10 տարվա մեջ։ Առաջի 2 տարին լավ էր, հետո կամ 7 տարիա վատ է։ 7 տարի է խնդիրը կա եւ բացի կոնֆլիկտից այլ լուծում փորձել է գտնել։ Հայրը դիմել է դատարան բաժնե մասի համար, բայց որոշել են իբրև եղբայր ծանոթ ունի, դատարան են դիմել, ասել են, որ ինչի այն տարածքը փոքր, այդքան փոքր տեղ։ Ասել են, չէ, դե եղբայրը, չգիտեմ, ինչ խոսացել են 7 տարիա, այդ մի փոքր սենյակում են ապրում։ Հենց եղբոր կնոջ մասին էր խոսակցությունները, ճիշտ է, նա այդտեղ նույն տանը չի ապրում, չէ՞ ձեզ հետ։ Առանձին տուն է սարքել, դիմացի փողոցում տուն է սարքել, այդտեղ ապրում են, նոր են տեղափոխվել։ Ո՞վ է տունը կառուցել, ձեր ծնողները, հենց եղբայրը, ո՞վ է այդ արմարությունը։ Ծնողները են օգնել, խաղ դաշտը հողը ծախել են, իմ հողը, այդ փողնել են, ներդրել են եւ սարքել են։ Իսկ ո՞ւմ է պատկանում տունը, ըստ վկայականի, քանի բաժնե տեր կա, որ ասում է դատարան դիմել բաժնե մաս առանձնացնել։ Ասում եմ ճիշտ ասած, ես հստակ չգիտեմ, հայրս ա վերցրել։ Գիտեք, ընդհանուր առմամբ մի կողմից ես որպես մեկը, ով շատ ցավով եմ սա ասում, չի կարողանում դե շփվել, հա, նման խնդիր ունեցող մարդկանց հետ։ Պատկերացրեք վերջին դեպքը, երբ որ ես շփվել եմ, ես հանրային պաշտպան եի աշխատում, հենց Տիկին Ռոզան էր ուղեկցում Խուլի եւ Համր մեր վստահորդներին, եւ Տիկին Ռոզան շատ է նման մարդկանց օգնում։ Ես մի փոքր ճակերտավոր ուրախությամբ եմ արձանագրում, որ Խուլու համար մարդիկ առօրյական բոլորի նման չէ խնդիրներ ունեն, այսինքն մարդը աշխատում է եւ այլն, ընտանիք ունի, լիարժեքություն կա, բայց մյուս կողմից արդյոք եթե ծնողը նույնիսկ խոսում է ժեստերի լեզվով, թեկուս հարսը կամ ընդհանրապես մնացածը հաշվի չեն առնում, որ ամեն դեպքում ունեն գործ մի մարդու հետ, հա, ով չի կարող լիարժեքորեն թեկուս իր իրավունքները իրացնել եւ այլն եւ այլն, միթե հավասարը հավասարի նման էս դեպքում կռվելն ու բանավիճելը օբյեկտիվորեն մենք կարանք նորմալ համարել։ Եթե փակում են ու արդեն նման խնդիր է ծագել, ուրեմն ինչ որ իրավունքներ ոտնահարված են, ինչ որ միտեղ սեղանի շուրջ չեն նստել, միմյանց չեն հասկացել, բայց կարծես մայրիկը շատ վիրավորված էր։ Կա ավելի լուրջ պատճառ, որ մեր հյուրը կարող է մեզ պատմել, ինչու էր մայրիկը վիրավորված։ Չի ասում, մենք ոչ մինչ էլ չենք ասել, շատ եմ ասել, ինչ ես տխուր, ասում եմ, վատ բան եմ ասել, ասում եմ, ինչ է, ասում եմ, ինչ ես դու մյուս հարսին լսում, ասում եմ, ինքը մյուս հարսին է շատ լսում։ Լավ, այս դեպքում, եթե ինքը մյուս հարսին է շատ լսում, տեսեք, ոնց հասկացա, ըստ ներկայացվածի, նաև փորձագետերի կարծիքով, այստեղ նյութական շահի մասին է խոսքը գնում, որովհետև 3 տարի փաստորեն հարաբերությունները եղել են նորմալ, սակայն 3 տարի հետո վատացել են, այդ կարող եք դրա պատճառը իրական ասել, այսինքն ինչ ուզեցել են, որ դուք դուրս գաք տնից, որպեսզի իրենց ավելի շատ բաժին հասնի, նյութականն է եղել թե ոչ։
Մաման ասել է դու գնա Ալավերդի, քինը Ալավերդից է ճիշտ ասած, ասում է դու գնացեք Ալավերդի ապրեք, ինձտե մի ապրեք։ Այսինքն ամուսնանալուց առաջ խոսվել է, որ դու կամուսնանաք, պետք է գնաք կնոջ տուն Ալավերդի։ Ասում ասել է, սկզբից ի սկզբանե ասել է։ Ինչ էր ասում մեր զրույցի ժամանակ Տիկին Հրիպսիմե Ավաքյանը, Նորիկի մայրը։ Մենք փորձեցինք տեղում հասկանալ պատճառների եւ մտածմունքների մասին, որը Տիկինն ունի։ 37 տարի ինձ գել է, ծնված օրվանից այդպես չարչարվել է, մարի դրել եմ, այդ կնիկներն էլ վրա վրա բերեց, այդպես գերա, գերոտ ամուսնությունը։ Նշանված, այն մեկը նշանված 5 ամիս մնաց, Հրազդանից էր չուզեց, թողեց, հերախոս ծախեց, իսի մինչ արեց, գնաց Ղարաբաղ, չեկավ, կնգանտեր չկանգնա, ծնողները կան քաշին տարան, Աննահիտ ընդից բաժանվավ, 10 տապակ քաշել է ինձ։ 10 տապակ, այնքան ծախսեմ արել իրան, նույնն է Գոհարը։ Գոհարը որ եկել է իմ տուն հարթ, մենք Գոհարին չենք ուզել։ Ես Գոհարի հետ, որ կամպյուտերով ինքը խոսած, ես Սիլամոնը բացատրեցի, ասեմ, Նորիկը ամուսնացած բաժանված է, տղա ունի, ալիմենտ է տալի։ Հա, ես չեմ ուզում էլ իրան ամուսնացնեմ, երբ անգամ ինքը ամուսնացել, բաժանվել է, ես իրան էլ չեմ ուզում ամուսնացնեմ, Նորիկ, բան չեմ։ Մի շաբաթ չանցած մենք գնացել ենք Քեղարդ, ինքը խաբեց մեզ, ասած գնում Երևան, ընկերոջս տուն։ Դու մի ասա, Գոհարի հետ պայմանավորվել է, հենց է գնացել է իրան տուն Ալավերդի, հարց ու փորձով քուրը բացատրել է, որ ամառն ես նստում, ինչ ես անում, գնացել մնացել է, այն հաջորդ օրը ինձ ասաց Երևանից չեն գալ։ Ժամը դա 3-ի կողմն էր, մեկ էլ ախպերը զանգեց, ասաց Նորիկը եկել է, այն հեռախոս կամպյուտերով որ խոսում էր, այն աղջիկն էր տաքսիով հետ է եկել։ Գնացել է, խոսացել է, մերը քուրը նստացել են, գազել ուղարկել են առանց մեր բանի։ Եկավ ոնց որ ինքը պրծա, մեզ գցեց կրակ։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Մայրիկի մտահոգությունը սրտնեղել է, կարծես նախորդ ամուսնություններն էին նաև ավելի շատ, և դրա հետևանքով այն ապրուստավճային պահանջը, որը ունի, բայց գումարը աշխատում է Նորիկը, Նորիկ ջան, ինչի է սրտնեղում մայրիկը, նայեց էր փոխարեն վճարում այդ ապրուստավճարը, ու ինչքան է։ Ասում սկզբնական վճարել եմ, հետո 5 տարի էստեղ չի եղել կին ու երեխան, Գերմանիայում են եղել, ել չեմ տվել, ես էլ երեխաներ ունեի արդեն, 3 երեխա, 4-ն էլ պետք է ունենամ, ի վիճակի չեմ, վերադարձել են, ասում ես որ մեկին պահեմ։ Ես կարծում եմ, որ ալիմենտը, եթե դատարանը իմանար պարոն Նորիկի առողջական խնդրի մասին, հնարավորինս քիչ պետք է որ սահմանված լիներ, հա, 10-15,000 դրամ։ Որքան է։ 15,000 դրամ։ Տեսեք, կանխատեսելի էր, ուղղակի պարոն Նորիկը առավելքան այսպես լիարժեք կյանքով է ապրում, հա, մենք պարզեցինք, որ այդ ամեն ինչն էլ կա, ուղղակի ստեղ գիտեք, կոնֆլիկտի հետ կապված ամեն դեպքում համասեփականատեր է պարոն Նորիկը, ինչի պետք է մայրը որոշի ինքը որտեղ ապրի, նա համասեփականատերը։ Ես նկատեցի պարոն Ուրիջանյան, որ մայրիկի որոշումը ի սկզբանե կապված էր, որ ինքը Գոհարին չի ցանկացել հարս բերել, եւ երևի թե մինչ օրս տարբեր մանրուկներ կամ կենցաղային խնդիրներ նրան ցավ են պատճառում, նեղություն են տալիս, ես էլ չէի ուզում Նորիկին երրորդ անգամ ամուսնացնել արտահայտությունը, բայց մյուս կողմից էլ փող ծախսել։ Այո, նաև վրան փող եմ ծախսել։ Բայց դա կարծես սխալ է, չէ՞, որ պայման է դրված։ Ինչա նշանակում երեխայի վրա կամ եթե օգնելա փող եմ ծախսել։ Ավելի շատ վախ գոյություն ունի, ինձ թվում է մայրը ավելի շատ վախեցել է, որ նորից կբաժանվի, նորից ալիմենտների խնդիր կառաջանա, կարծես թե հա, պարտավորություններից է վախը։ Ինձ համար կա նաև հակառակ կողմը, ուրեմն պարոն Նորիկը նշում է, որ պրոբլեմների պատճառը հարսն է մյուս, սակայն որքան հասկանում եմ մյուս հարցն ու մայրիկը, բանավոր խոսքով են հաղորդակցում, այսինքն որտեղից մեր պարոն Նորիկի մոտ այդ տպավորությունը, որ հարցն է մեղավոր և ոչ թե մայրը, նա որտեղից կարող էր դա իմանալ։
մենք ասում ենք օգտվենք խոհանոցից, ինքը ասում է դու չօգտվես այստեղից, կամ ինքը տենց մտածում է, որ իրան ինքն է ղեկավարում, ինքը է խոսակցություն եք լսել, ինչ է եղել, որտեղից վստահ ենթադրություն եք արել, որ խնդիրը առաջացնում է ձեր եղբոր կինը, տրամադրելով ձեր մորը ձեր դեմ, որտեղից այդ ենթադրությունը, պարոն Նուրիջանյանին հետ էր հետաքրքրում։ Ասում եմ, ես մամային ասում եմ, Մարսին ասա, թող խելոք մնա, ասում վիճաբանություն է գնում, ասում է, որ կինս մեղավոր չի, մաքրելու հետ կապված, ստիպված վատություն է անում, ասում է, ասում է, Հասմիկը օգտվում է դրանից։ Այսինքն կենցաղում է պարզապես հասկացել Նորիկը։ Այո, այդպես է, ասում է, այո։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք վերադառնալով կծանոթանանք նաև Նորիկի ներկայիս կնոջ հետ, ինչ է նա պատմելու, ինչ խնդիրներ կան այդ տանը, որոնք սկսվեցին 10 համատեղ տարիներից երրորդ տարվա ընթացքում։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Նորիկն ու Գոհարը ամուսնանալուց առաջ մտածում էին, որ լուր ու անձայն կկարողանան հաշտ ու համերաշխ ապրել Նորիկի ծնողների հետ, բայց իրավիճակը ճիշտ հակառակն է։ Ինչ է տեղի ունենում այս ընտանիքում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները երկրից հիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Վերադառնալով եկեք ծանոթանանք նաև Նորիկի երրորդ կնոջ հետ, Գոհար Սիմոնյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո, Գոհար։ Երբ ու ինչ կերպ սկսվեցին ձեր ու սկեսուրի անախորժությունները, կոնկրետ ձեր ամուսնուն մի կողմ եմ դնում։ Հարսի պատճառով, Հասմիկի պատճառով։ Կբացեք փակագծերը, ինչ նկատի ունեք։ Ես որ նոր եմ եկել, ամուսնացել էինք, տունը ասում է, մաքրում եմ, օգնում էի, հարթուկ ամեն ինչ անում էի, խանգարում էր, ասում էր, ինչ էր ասում, ինչ էր ասում։ Ասելա, որ դու ոչ ման չես անում, ես ասում ամեն ինչ անում էի, բայց ինքը գայց, որ դու ոչ ման չես անում։ Այդ ժամանակ կարողանում էիք օգտագործել սենյակները, ձեզ թույլ տալիս էին օգտվել տան բոլոր հարմարություններից։ Սկզբնական լավ է եղել, մի երկու տարի հետո վատացել է ընդհանուր վիճակը։ Բայց պատճառը ո՞րն է եղել։ Որևից է խնդիր, որևից է… Պատճառ ասա, մի հատ պատճառ։ Ասա, ինչի՞ց։ Գուցե ինչ-որ կոնֆլիկտ է եղել։ Կենցաղավարությունն է, նայ, տեսեք, մենք գործում ենք, չեմ արդիք խոսում են, թե ոչ։ Կարևոր է, որ նրանք այս պահին տեխոր կանայք են։ Բայց իմ կարծիքով շատ կարևոր է, գուցե միջնորդավորված, տեսեք, ինչ եղանակով են տեխոր կանայք շփվում, ժեստերի լեզվով թե բանավով։ Բայց պարոն Ուրջանյան, գուցե սխալ ինֆորմացիա են փոխանցում։ Երկու տեխոր կանայք շփվում են նույն հոդաբաշխ լեզվով եւ նույն ձեւ տարբեր կենցաղային խնդիր։ Ասում են, դու արեցիր, դու չարեցիր, ես արեցի, ես արեցի, ես արեցի, սխալ ինֆորմացիա փոխանակում, օրինակ հարցերի մասին, ինչ լեզվով են հաղորդակ։ Չէ, բայց պարոն Միջանյան, հենց նոր Գոհարը ասաց, որ ես գործ է անում, ինքը ասում էր, դու քիչ ես անում։ Հիմա ես հարց եմ տալիս, ասում էր բանավոր խոսքով, թե ժեստերի լեզվով, ես մի քիչ չեմ հասկանում, ինչպես է։ Բանավոր, շրթունքներից է եկալու։ Այսինքն տիկին Գոհարը հասկանում է շրթունքներից, կարդում է շրթունքներով։ Այո, ինչպես մենք տեսեք, շատ ժամանակներ մենք այս խնդրին միշտ էլ գրեթե բախվել են, երբ որ տան անդամները շատ են, անկախ դրանց առողջական վիճակից, կարողություններից, նամանավանդ այս վիճակում, պարզ չի, որ սովորական կենցաղավարություն այլել, հարմար չի եղել, մարդկանց ուզեցել են ուղղակի իրանց հետ չապրեն, որովհետև,
ստեղծվել, պարոն Դավթյան, երևի թե ձեր դաշտում է կոնֆլիկտը գնացել, որ տունը կիսելու, դա ասել արդեն մասնավոր սեփականության մասին է խոսք, արդեն գույքային շահն է, որովհետև դրանից ծակել է գույքային շահն է, այս սարդիմն է, այս սարդիմն է, եւ գործը ասել է արդեն դատարանին։ Մասին էլ մի փոքր կուզենայի անդրադառնալ նախորդ տեսանյութից հետո, որ ըստ երևույթին սկեսուր մայրիկը ավելի մյուս հարսի կողմն է ուրեմն պաշտպանում, շատ հույս չունենալով, որ վերջում իրենց մոտ իրեն ավելի ապահով կլինի, ելնելով առողջական վիճակից, որը որ բնականաբար փաստ չէ, բայց ես այդպես եմ կարծում։ Այստեղ կա խնդիր, ինչու, որովհետև երբ մենք ունենք այսպես կոչված խնդիր չունեցող մարդկանց կողմից վերաբերմունք խնդիր իրենց մտածելով, իրենց մտածելով դիմացինի խնդրի պարագայում, սովորական մի քանի դրվագից կարելի է պատկերացնել, ինչպիսին է իրական վերաբերմունքը սկսած մանկուց։ Այ օրինակ, արդյոք այդ կինը խոսում է ժեստերի լեզվով։ Քիչ, քիչ միջ։ Որպիսի, տեսեք, ոչ, երևի հարկադրված։ Այսպես է, նա չի խոսում ժեստերի լեզվով։ Ինչու է կարում այդ բանդումը, Տիկին Արամյան։ Միանշանակ է, մենք տեսանք ամբողջական մի տեսանյութ, որտեղ նա ոչ մի ժեստ, բացի հրամայական ցուցամատից չօգտագործեց։ Բայց ախր խնդիրը նրանում է, մենք էլ չենք։ Դա կարևորագույն խնդիր է, երբ հատուկ կարիքներով զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների ծնողները որևէ կերպ, որևէ ջանք չեն գործադրում իրենց երեխայի հետ լինելու միևնույն հարթության մեջ, տալու նրանց այդպես խոչված խնդիրներ չունեցող երեխաներին հավասար ուսում, զարգացում, անվտանգություն եւ առողջություն։ Իկերեցիմեն ասաց, որ 37 տարի նորիկը իրեն կերել է։ Ես իրականում չհասկացա ինչ է տեղի ունեցել, որ կարելի է նման արտահայտություն անել որդու հանդեպ, որը եթե ոչ հատուկ ուշադրության կամ վերաբերմունքի է արժանի, առնվազն հավասար։ Մենք խոսեցինք Տիկի Ռիպսիմեի հետ նաեւ երրորդ հարցի մասին, որից նա ամենաշատն էր սրտնեղում։ Գոհար, ագրեսիվ ամբողջ օրը թե երեխաների հետ, թե հարևանների հետ, իր Դավիթը ինչ որ քֆուրա տվե հարևանին, խեքի ինչ արի, մենք տեղյակ չենք եղել։ Փոխանակ ինքը իր երեխային խրատի բերիտուն ասի, արի գործ չունես։ Հենա գնացել են մարդու կնիկ հարևանի տան մեջ են մի հարևան երեխուն խփել են, ին լրիվ իրանից է կապած, սա մեր տան անդորը խանգարող Գոհարն է։ Եթե ինքը չսովորացին, նորիկը հանգիստ, ասի, խոսը, շփվի մեկ էլ մյուս, բայց որ ինքը սովորացես, նորիկը ոնց որ մենք իրա քշնամին ենք, մենակ մեզ հետ չի, եկեք երեխայի հետը, այն տղու հետը, վա ինչ որ իրա դնում, ինչ ձեներ են դնում, հետո նորիկը շանս չունի, իրանից վախենում է Գոհարից։ Մի ձեն կդնի, մի խժացնի, այն որ մենք դաշտը գնացել ենք թափտալ այդ հարևանի հաշնասմա, վայեն ինչ որի դրես Դավիթին, տվես, ծեծեց ասման գավ հետևը հանես գցես դուս, այսօր մանեն ասման, Դավիթին հանեն գցել էր դուսը, Դավիթ չգիտեր ինչ համար։ Չորորդ երեխին սիա, բերում ես չիմ հաստանում, ինչի համար, այդքան ագրեսիվ ես, այդ երեխեքի մեղքի տալ, քանի անգամ բանը զամուկը տամուս ենս գիշերով տվել, ջարդել ա, որ երեխու գժոցը իրան չեն լսում, դուրը տալիս ենք չէ, տղե զանգում ա իրա համարին, Գոհարի համար չեն լսում, երեխեն քիչ ա մնում տրակի, ստիպած ամուս քացող, տղես դուրը բացեց, ասես հելեք էդ երեխեն պայթա։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսը համարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-4529։ Ասմա սուտ ասում, նման բան չկար, ասմա տենց չի եղել։ Դուք կարող եք հարցնել, ծեծը կարող են մեկնաբանել, երեխաների ծեծը։ Ամուսինը սա խփել, ասում է, մենք հարևաներ երեխ իմ մեր տղային շատ բան են սովորեցնում, վատ բաներ, ասում է մենք դոլար ենք վաճառում, գնացեք փող, գնա փող բեր, գալիս է տանից փող ա վերցնում, որ տանի ինչ որ բան անի, ասում է մենք էլ չենք լսում, գալիս է այդ երեխուն, ասում են գործ ունեք մեր տղայից, ասում են լավ ենք անում։ Գիտեք, իրականում եթե տան մեծի մայրիկի խոսքերը ճշմարտության տեղ վերցնենք տոկոսային հարաբերության, որ այդտեղ կա ճշմարտության, կա ագրեսիայի չափաբաժին, կա երեխաների հանդեպ ծնողավարության թերություն,
առանց արդարացման պետք է ասել, որ մարդիկ, ովքեր մերժում են ստանում տան անդամներից, հարևաններից եւ մյուս մարդկանցից, մի կեր պետք է պաշտպանվեն եւ պաշտպանեն իրենց երեխաներին։ Նաեւ մի կեր պետք է լսելի լինեն։ Երեխաները իդեպ եւ խոսում են, եւ լսում են։ Խոսք 3 երեխա են, մեկը 8 տարեկան է, Դավիթի մասն է խոսքը, 6 տարեկան աղջիկն է եւ 1 տարեկան աղջիկը դեռ չի խոսում։ Ու ո՞նց հասկացա տիկնոջ խոսքից ռիփսի մեի, դուք 4-րդ երեխային եք, հա, սպասում։ Այո։ Որ 3-րդ ամիսն է։ 4 ամիս։ 4 ամսվա մեջ է։ Այդ մեկ սենյակում, եթե չկան պայմաններ, հիմա ձեզ եմ հարց տալիս, ձեր մայրը չկա։ Առնվազն եթե 7 տարի առաջ են սկսել այդ խնդիրները, ո՞նց եք համարցակվում լույս աշխարհ բերել երեխաներ, որոնց համար պատասխանատվություն եք կրում, բայց ոչ մի միջոց չեք կարողանում ձեռնարկել։ Նոր ասեց, որ Աստված տվել է, ինչ ասեմ։ Եթե դուք 15,000 դրամ նախորդ ապրոստավճար չեք կարողանում, Նորիկ ջան, տալ նախորդ երեխային, անկախ նրանից, թե որտեղ է, որ հանրապետությունում է գտնվում։ Ես կպահեմ։ Գիտեք, ես այդ թեզը, հա, որ ոնց էս պահելուն, հա, ես տաղավարում երևի ամենաշատը ես եմ բարձրացնում այդ հարցը, ու ես դեմ եմ։ Ասում ասում, որ դուրը տվե ջարդելեն, այդ նման բան չէ։ Սակայն, սա իմ կարծիքով, գիտեք, այդ դեպքը չի, շատ սպეციფიկ է իրադրությունը։ Որքան էլ մենք, գիտեք, մի կողմից շատ գովելի է, որ թեկուզ կռիվ են անում հավասարը հավասարի նման, չէ՞։ Այո, բայց մյուս կողմից էլ պետք է հաշվի առնել, ընտանիքը ինչ ուզում եք ասեք, համեմատաբար մյուսների կղզիացած է։ Հասարակ մի բան, ես կարող եմ տեսականորեն յուրաքանչյուրիդ հետ շփվել եւ այլն, չէ՞։ Ցավոք սրտի մեզ, օրինակ, երբ որ դպրոցում սովորացնում են ռուսերեն, անգլերեն, որ մենք հաղորդակցենք ժեստերի լեզուն, ցավոք սրտի։ Միջև խնդիրը չկա ընտանիք, որ ծնվեց երեխա, ով չի լսում ժեստերի լեզուն, ոչ մեկ չգիտի։ Դրա համար այս դեպքում ինչքան էլ որ նույն խուլերի միությունում ունենան ընկերներ, լինեն ծրագրեր, ներգրավվածություն, աշխատում է պարոն Նորիկը, ես կարծում եմ իրենք ընդհանուր առմամբ հասարակությունից ցավոք սրտի կղզիացած են, եւ ես կարծում եմ շատ երեխա ունենալը կարող է նաեւ դրա հետ կապված լինել, որովհետեւ երեխայի վրա բազմազավակ ընտանիքների մեծամասնությունը առնվազն այս տաղավարում հայտնված, խնդիր ունի այդ երեխաներին մեծացնելու։ Ես ընդամենը փորձում եմ հասկանալ, թե որքան է մեծանում այդ խնդիրների շարքը, եւ դու նաեւ առանձնահատուկ կարիքներ ունես։ Բայց իրենք դա չէ, տեսեք, մարդիկ ապրում են, կարծում եմ, ծնված օրվանից, տվյալ խնդրով, այսինքն պարոն Նորիկն ու կինը իրենք չեն կարող համեմատել, չէ՞, օրինակ մայրիկի հարսի խոսքի առավելությունը չակերտավոր։ Իրենք ապրում են դրանով, իրենց համար դա մեծ խնդիր չի։ Բայց աշխատում են ինչպես բոլորը, ընտանիք են կազմում ինչպես բոլորը, այ պարոն Նորիկը կեցել։ Սիրում են ինչպես բոլորը, բարկանում են ինչպես բոլորը։ Այս տաղավարում ներողություն, գալիս են առողջ, համեմ, չէ՞, մարդիկ են գալիս, տեսնում են, լսում են, եւ այլն, ասում են, ոդկս ցավում է, ես չեմ աշխատում։ Մի բան էլ նկատենք, որ շատ այլ մարդիկ էլ, թե տեսնող, թե լսող, թե խոսող, ունենում են երեխաներ, որոնք ովքեր ունեն հատուկ կարիքներ։ Այստեղ էլ մարդիկ ունեն առանձնահատկություն, բայց ունենում են առողջ երեխաներ։ Բնությունը այնպիսի խառնաշփոթ է ստեղծել, որ մենք գլուխ հանելու համար պետք է երկար քննարկենք։ Ու այստեղ ցավը, Ռոզա, ձեզ եմ հարցս ուղղում, ոչ թե որպես թարգմանիչ, այլ որպես մարդ, ով էս ընտանիքի կողքին է։ Ձեր աչքով ի՞նչ է տեղի ունենում նրանց հարաբերություններում։ Նրանց հարաբերությունը այդ ամեն ինչը գալիս է, որ տանը իրենց ոտնահարված են իրենք զգում, առաջի դեպքը չի եղել է, որ կես գիշերին էլ ոստիկանությունից զանգահարել են, կանչել են, Երևանից ես գնացել եմ իրենց հարցով ոստիկանություն, մայրը միշտ պնդում է, հայրն էլ, ասում են, որ մենք իրենց ոչինչ չունենք տալու, ոչինչ չունենք տալու, տվել են մի անկյուն, ասեմ, տիկին ռիպսի, մի ախր այդտեղ ոնց կարան իրենք ապրեն, ինչ ուզում են թողանեն, այն Ալավերդիում տուն ունեն, թող գնան ընդեղ ապրեն, ասեմ, ինքը ստեղ աշխատում է, գործ աշխատող մարդ է, թող ապրի, չէ, ասեմ, այդ ենք տալիս, ուզում ա ուզի, չի ուզում, թող չուզի։ Լավ, եթե Ալավերդիում չլիներ Գոհարի այդ տունը հայրական, ուր էին ուղարկելու, այսինքն ինչ տարբերակ էին լուծումի ըստ իրենց վերջերս ա մահացել, դրա հիմա ասեմ, մայրը մենակ ապրում, թող գնան ընդեղ էլ ապրեն, մայրը ստեղծում է պայման, որպեսի հեռանան մարդիկ։ Բայց Ալավերդուտունը կապ չունի, մի ոպե, ես ուզում եմ հասկանամ, լավ, հասկանում ենք, խնդիր ունի խոսքի հետ, բայց ինքը վերջապես կարող է իր տունն ունենալ, չէ, հիմա մի անկյուն են տվե, կամ կարային դա ընդհանրապես չտային։
Մենք այստեղ տեսնում ենք իրավունքի խախտում, ցանկություն է հայտնել, առանձնացել է, որպեսզի ընտանիքում խնդիրներ չլինի։ Այնտեղ երեք հատքին չեն կարողացել շերեփակի սիզիկի բան է, կարծես բաժանումը այսպես է եղել, քանի որ ունի հատուկ կարիքներ նորիկը եւ ոնց հասկանում ենք նաեւ նրա կողակիցները բոլոր դեպքերում։ Որոշումը այսպես է, եթե սխալվում եմ, շտկեք, խնդրում եմ ինձ։ Ծնողները առանձնացրել են եղբորը, նրա համար կառուցելով տուն, ինչի համար մեղադրում է նաեւ նորիկը, որ իրեն պատկանող հողակտորն են վաճառել, որպեսի գոյացած միջոցներից կառուցեն այդ տունը, եւ պայմանավորվածության ներքին ընտանեկան համաձայնության հիման վրա պիտի հայրական տունը լիներ նորիկինը, եւ ծնողներն էլ ապրեին նորիկի, նրա կնոջ եւ երեխաների հետ։ Այ այստեղ գալիս են արդեն կենցաղային խնդիրները։ Չէր, մայրիկը չէր պլանավորել, որ նորիկը պետք է երրորդ անգամ ամուսնանա։ Եվ մայրիկի սկզբանե ատում էր, ու տվել են թուղթ, որը ստորագրվել է առանց հիմքային իմացության նորիկը առանձնանա։ Դա է կարևոր, այնտեղ արդեն ճշտենք։ Լավ, ասել են նորիկինն է, հիմա նորիկինն է չի, բոլոր 3 երեխաներինն է այդ տունը։ Ինչի՞ պետք է հենց այդպես անպայման, եթե ինչ որ բանավոր խոսք ասվեր, պետք է դրա վրա ֆիքսվել։ Գիտեք, այսպես է, ցանկացած իրավիճակ, տեսեք, պետք է հույսը չդնես ծնողի դրա, որ ծնողը քեզ պետք է դատա։ Իհարկե, ես հասկանում եմ, որ տուն ձեռբերելը շատ դժվար է, բայց այնուհանդերձ դա դարել է արդեն կրվախնձոր, եւ ես կարծում եմ, այս դեպքում այս խնդրի լուծման առնվազն ճանապարհներից մեկը այն կլինի, երբ որ այս ընտանիքը առանձնանա, իրենց վաստակածի ինչ որ տոկոս տան վարձի դիմաց ու շարունակեն խաղալ ապրել։ Մեր երկրում շատ այնց կարիերա է անելու, հա, հարստանալու ու տուն է գնելու։ Շանսը իշտել կա, հավանականությունը շատ քիչ է, դա պետք է որքան է ստանում աշխատավարձ, պարոն Նորիկը, որ բոլոր հարցերին ասում է, ես ուզում եմ, ես կարող եմ, ես կպահեմ։ Ամիսը 150 000 դրամ թոշակ է ստանում։ Այլ եկամուտ կա։ Թոշակ եւ երկուսով ամուսիներով թոշակ ունեմ։ Եվ ընդհանուր եկամուտը տանը որքան է։ Մոտ 200 000։ Իսկ որտեղ է աշխատում, պարոն Նորիկը։ Իրենց գյուղում, Այգեստան գյուղում, որ գյուղում ես աշխատում։ Չէ, ապրում ես Այգեստան, դալարի գյուղում խանութում բանվոր է աշխատում։ Ուրեմն գիտեք 4 սեփականատեր կան, ոնց հասկացանք։ Եթե մայրիկը ուզում է առանձին ապրել, թող մայրիկը գնա տուն վարձի, ինչի է ուղարկում զոնքանչի տուն իր տղային։ Դա իր համատեղ սեփա, ընդհանուր սեփականությունը։ Չէ, դա տարբերակ է ուղակի ասում։ Ասում է առանձին գնացեք ապրեք։ Համոզիչ ու անընդհատ հաստատուն։ Չէ, այս տարբերակը եկեք չդիտարկենք, ասենք մայրը մի բան ասես, չէ։ Ասում առանձնացեք, ապրեք 200 000 վերջապես ունեք վաստակ։ Շատ լավ, մենք այս առանձնահատկությունը դիտարկենք։ Հատուկ կարիք ունեցող երեխային փոքրուց մեծացնում են այնքան ինքնուրույն, որ այս տարիքում հանգիստ առանձնացնեն։ Թե փոքրուց ասում ենք, դու խնդիր ունես, դու ես բանը մի արա, դու չես կարող, դու թերի ես։ Տիկին Մերաբյան, շատ նորմալ մեծացել է ինքնուրույն, տեսեք, կարողանում է, ինտեգրված է։ Նա դեռ որում է, որ իրան լսեն, նա դեռ պայքարում է, որ իր իրավունքները չոտնահարեն, որտեղ այդ առավելը։ Իր լեզվով ուղակի չեն խոսում, տեսեք։ Այնուամենայնիվ, որքան էլ մենք միշտ ասում ենք յուրաքանչյուր չափահաս մարդ խնդրով, առանց խնդրի, առանձնահատկությամբ կամ լրիվ սովորական պետք է փորձի գտնել իր ուղին եւ գնալ այդ ճանապարհով, եկեք չմոռանանք այդուհանդերձ ծնողից երեխային հասանելիք առնվազն բնակ տարածքի սեփականության իրավունքը։ Լավելի, ինչը Կասեփականությունը որևէ ծնող նման պարտականություն չունի։ Ծնողի պարտականությունը դա երեխային դաստ իրավելն է, ուսման տալը, նորմալ հասարակության հարթակը։ Այս ուրեմն այս ծնողի պարտականությունը նրան ընդհանրապես չի տվել ոչինչ։ Եվ այսօր կա արդյոք դրանից խոսեն։ Տիկին Արամյան, ներողություն։ Այն որ թորնիկները խոսում են հիմա, դա ես կներեք համոզված եմ, տատիկի շնորհքն է, որովհետև մեր սիրելի ծնողները հաստատ իրենց երեխաների հետ ցավոք չեն կարող բանավոր խոսք պարապել, եթե երեխաները փառք Աստծո խոսում են, դա հաստատ տատիկի կամ ընտանիքի ուսանողների շնորհքն է։ Ամենևին, իհարկե, ոչ միանշանակ ասեմ ամենևին։ Եկեք հարցնենք։ Ա ոչ չեն կարող հարցնել, որովհետև այդ երեխաները գնացել են խուլ եղել, մեզ պահել են ինքնուրույն առանց որևէ կողքից օգնության,
առանց դա չի քննարկում եւ մեր երկրում իրոպե լսենք հա պատասխանը մենք որ լացել են գիշերը շարժվելուց իրենք զգացել են նոր-նորա զարգացած տեխնոլոգիան որ լույս են դնում որ երեխան լացումա իրենք արտնանում են լույսը վառում անջատվումա իրենք ինքնուրույն են պահել ուղղակի բաթուկի այդ լույսը այս ընտանիքում կար միացված դուք տեսել եք ինքը ապարատ ուներ ապարատով ինքը դնում էր լսում էր լացը իրան մեջտեղում երեխին որ փուճուրը որտեղ է քնել ահա մեր մեջտեղում է քնել, ասում եմ մենք զգացել ենք։ Իրենց զգացել են։ Հիմա մեր եթերում փոքրիկ դաթար, որից հետո մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար հասկանալու համար։ Ինչպիսին է այդ մեքսենյակ, ինչ պայմաններում են ապրում այնտեղ երեք երեխաները եւ վերջապես նորիկի ծնողները ինչ պատասխաններ են տվել մեր լրագրողներին։ Քիչ անց հետ են գալիս։ Elevated Living Realty անշարժ գույք գնել այսու այդ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուր 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը։ Elevated Living Realty Այսօր մեր տաղավարում նորիկն է, երրորդ կնոջ եւ դեր շարունակվող խնդիրների հետ։ Պայքարը ծնողների հետ է, բնակ տարածքի համար։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար եւ եկեք վերջապես տեսնենք նաեւ այն մեկ սենյակ տարածքը, որտեղ նորիկը Գոհարի եւ երեք երեխաների հետ սպասում են 4-րդի լույս աշխարհ գալուն։ Ասմաստեղ քննում ենք ամուսինս, աղջիկս ես, փուճուրը էս մի մաղճակալին, մի կերպ տեղավորվում ենք հարմար չի, այսինքն շոկ հա վերմակները, չգիտենք ուր դնում ենք, այստեղ շարում ենք, քննում ենք, պահարան չկա, շատ այսքանը տեղավորել ենք այստեղ։ Շատ դժվար է, երեխանը դստեղ դասա սովորում, հետո ամուսինս գալիս է հաց ուտում այդ սեղանին, շորերը այստեղ եմ հարթոկում, մի կերպ հարմարացնում եմ, երեխաների շորերը տուփերով եմ հավաքած, տեղ չկա։ Տրել եմ այդը, սա սառնարանն է, ամուսին աշխատանքի տնորենը տվեց ապարիկով լվացք մեքենան էլ հետը, տնորենն է օգնել, մի կերպ կրացած, ասում է կրացած լվացք ենք անում, գազը 8-9 օրը վերջանում է, նորից լցնում ենք, բերում ենք, ասում է ստեղ եմ լողանում, ստեղ այդ տեսեք ասում է, ահա ստեղ լողանում եմ, ստեղ բանկ եք նա, ձմրանը սարում է, ստիպած ցելաֆոնով փակում եմ, որ պահածոները փակեմ ստեղ, դնենք։ Շորերը ստեղ ենք լվանում, մեքենան, կիսաավտոմատ մեքենա է դրված, ասում է ստեղ պահում եմ, ասում է մաման շորերը բերել է, լցրել են, թափել են, ես էլ ստեղ եմ հավաքել մեր շոկների մեջ, հո ստեղ լրիվ հողի համար է ինչ-որ ծածկելու, այս շորեր են, լրիվ կոշիկ շոր, լրիվ խառը դրած է ստեղ էլ, ու ստեղ էլ պահածոների տեղ է, մաման 30 հատ բանկային ձանից տարել են, գողացել են, ասում է մանիկյուրով նշաններով բանկեքը գողացել, ասի ոչինչ, ասում է ոչինչ։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Ես խոսքս նորիկին եմ ուզում ուղղել։ Տեսեք, դալարիկում աշխատում է 200,000 աշխատավարձ է ստանում։ Նույն դալարիկում, եթե ինքը որևէ տարածք վարձեր եւ ապրեր, թեկուս վարձով համ հերու ընտանիքից, իհարկե այդ տան կիսելու հարցը հետո իրավաբանները կասեն, ես չեմ ուզում այդտեղ խառնվել, ինչ փայաբաժին ու ինչքան է հասնում, բայց դուք առանձին ապրեիք եւ ավելի մարդաբնակ նորմալ պայմաններում էլ էս բնում դա խայտարակ պայմաններում չապրեիք, վերջապես երբ որ երեխա է ծնվում, պետք է մտածեք այդ երեխայի ապագայի մասին, հասկանում եք, երեխային մենակ ծեծել ջարդելով չի, ախր երեխային պետք է նաեւ կրթել, սովորացնել, դաստիարակել, ավելի լավ չէ գյուղից գյուղ չգնալ աշխատել, դալարիկում տուն վարձել եւ այդտեղ ապրել։ Ես ձեզ առաջարկը ընդունեցի եւ քանի որ անընդհատ հարևանների մասին էր նաեւ խոսվում, մենք փորձեցինք նրանց հետ զրույց ունենալ, որովհետեւ քիչ առաջ ձեր մայրիկն էլ էր ասում, որ հարևանի երեխաների հետ էր նաեւ երեխաների խնդիրները։ Տեսեք ինչ էին նրանք պատմում մեր նկարահանող խմբին Նորիկի եւ Գոհարի մասին։ Դրանց երեխան սուտ խոսանին, այն աղջիկը, այն տղան էլ,
Մի բան էլի, այդան մամային ասենք, այդան պապային ասենք, զանգեն միլիցա։ Ես ասես քաղան եմ անում, դուս քարով, դուս ինձ ոտես, դա ասեմ երեխա, ոտքս, ասեմ Գոհար, ես ասեմ, ասում եմ, սրանք ահավոր մելեց ես գլխից են կլող, սրանք չեն ատանվում եք է, իրան դուզնեն, հալևան է, պրոս սղալեն, սրա կիսուր կեսարը հավատացի ճիշտ եմ ասում, իմ ունեմ, չունեմ մինուճար մի տղա Ռուսաստանա, արևով եմ ոտում, են կան լավ մարդիկ են, ոյ չգիտեմ, մի անգամ դանակ էդ բանար է, ամուսնը սովորացրել է, դանակը գրպան մեջ եկան երեխուս վրա հարցակվեցին, այս անգամ մտա դիմացի հարևանի տունը, սկսեց երեխուն ծեծել, Գոհարը իր մարդու սովորացնում է, գնա ծեծի, գնա մոցրա, սենց ունենց, մենք էլ իմանում եմ, որ արդեն մտել է հարևանի տունը, իմ երեխուն լավ ծեծել է, հարևանը հազիվ ձեռից եմ, որ ասում է, երեխուս առել է, որ բան չանի։ Իմ կարծիքը, մյուսի կարծիքը չարտում, երեխան գնաց, մարդուտ բան ասեց, սրան մարդ ու գնի խժանումը տալիս են ես տանգրել, իսկ եթե մեր երեխան իշոր մեկը նիկաս երեխան ես, մեր խրատում ենք մեր երեխային։ Չի գիտեմ գինը ինչ էր ասել իրան, իկ կավսեց ավտոն կշեց վրես, իսկ ասի երևի անցնում է, կողք եմ քաշվել, իչավ ու հարցապվ վրես, ասի նա թերում գնասը ձեռը բարձացրեց, նոր զանգել եմ, ամուսինը սեկել է, ես իմ ինչ էր ասում, ինչ աշկներին ինչ հայրևում, չգիտեմ, չեմ ասենց խառը բաներ, երեխեքին շարեր են անում։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Բայց պարզապես այցելեք ու համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անցեն կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այս սահմաններ գծողը դու ես։ Գիտեք, այս ամեն ինչը չի բացառվում, որ եղել է, բայց խնդրի լուծումը մեկուսացումը չի, հա, կապված տեղափոխության հետ ուրիշ գյուղ գնան։ Բացարձակ չպետք է տեղափոխվեն, էլեմենտար, եկեք տրամաբանենք։ Տեղափոխվելիս մարդիկ սովորում են նոր ենթակառուցվածքների։ Այս մարդիկ չեն կարող փողոցում հարցնել, որ կներեք, որտեղ է, ստեղ կանգառը, որտեղ է բանկը եւ այլն, հա, մենք ունենք կոնկրետ են իրավիճակը, որ ոչ, իրանք չպետք է տեղավորվեն, խնդրի լուծումը այս մարդկանց մեկուսացնելու մեջ չի։ Արդյոք այս իրավիճակը իդեմս ծնողների նաև չի ազդում այդ երեխաների մտնոլորտի վրա այդ տանը, որովհետև ես տեսնում եմ, որ գրեթե բոլորը սրտնեղում են այնտեղ մեծացող երեխաների վարվելակերպից։ Այն երկրորդ ինքնահաստատվում են հատուկ կարիք ունեցող մարդկանց մի գուցե թույլ տված բաց թողումների վրա։ Սա դասական օրինակ է հասարակությունը ոնց է ծնում հանցագործին։ Հետո կասի դանակով հարցակվեց, մեքենան քշեց։ Ես նույն հարևանի մոտ չտեսա ինչ ոնց է ծնում, դուք չեք շխտում, որ կարող է լինել, եթե երեխան դանակով է ման գալիս, թե ինչպես է հասել դրան, այն հարցն է, որը քննարկում եք, բայց հասել է, չէ՞։ Ես ուզում եմ ես կետում եք քննարկել, որ այդ երեխան, եթե այո դանակով է, ունի գուցե նախապատմություն դա, բայց հաստատի դանակով է։ Դանակը ես ճակերտների մեջ եմ դնում, նկատի ունեմ, որ կա խնդիր, երեխաները կարող են ունենալ վարքային խնդիր, որը պայմանավորված է ծնողների պահվածքով, չեմ ուզում շխտել դա։ Այո, ծնողն էլ դանակով, ծնողն էլ այդ նույն ձևով վարվում, ասենք դրա համար պետք է մեկս երևի 5 վարկյան չտրամադրվեցինք մեզ պատկերացնելու այն իրավիճակում, որ մենք կարողա թույլ լսենք, որ մենք կարող է չկարողանանք հաղորդակցվել, որ մեր երեխան մեզանից կարող է այդ նույնը բառացի չստանալ, մենք ասում ենք, չէ, տատիկի շնորհքն է։ Տեսեք, եթե նույնիսկ նայում ենք տատիկի դաստիարակությունն է, էլի շարունակում ենք ասել, որ տատիկը օգնական է։ Չէ, գիտեք, այդպես ես կարծում եմ նաև, տեսեք, պարոն Նորիկը տեսանյութում բողոքում էր, որ մայրիկը այդ կոմպոտներն է, հա, պահածոներն է վերցրել։ Ես կարծում եմ, որ պետք չի ամեն դեպքում մոր արածը պահածը գուցե այդպես է միանգամից սենց իչիկ դարձնել, հա, որտեղից այդ երևույթը, որ վատ մայրա որպես այդպեսին կամ վատ տատիկա, կարող է հիմա կոնֆլիկտ կա, բայց ես կարծում եմ, որ տիկինը ամենայն հավանականությամբ ունի ներդրում պարոն Նորիկի կայացման, որքանով որ կայացել է մեջ, հա, պետք չի միանգամից մայրիկին… Ինչ ասեք, եթե պարոն Նորիկը ինչ-որ մեկին դանակահարի, մայրը նույն ձև ներդրում ունի, որ նա դանակը ձեռքն է վերցրել։ Չէ, ստեղ կոնկրետ պետք է, իմ կարծիքով, հիմա ասեմ, խնդիրը մեկուսացման մեջ չի ընտանիքի, հա, չկա մարդ, չկա պրոբլեմ, եկեք ամենահեռու գյուղը ուղարկենք, հանգիստ ապրենք, ոչ, սակայն
պետք է կոնկրետ մասնագիտական աշխատանք, որպիսի եթե նույնիսկ տվյալ մարդիկ դրսևորումներ ունեն, իրենց մասնագետը սովորեցնի, որ կողքից հա չի կարելի դանակով եւ այլն, այսինքն խնդրի լուծումը բնավ մեկուսացնելու տունը վաճառելու, գիտեք, քանդել է այնքան հեշտ, այդ տունը տեղից արժեք չունի, մի հատ էլ պարոն Դավթյանը կհավաստի։ Հարկադիրով վաճառեն կորի այդ ընտանիքը գնա։ Ոչ միայն ձեզ եմ ասում, մենք փորձեցինք նաև համեմատել այն տարածքը, այդ մեկ սենյականոցը, այն ամբողջ տան հետ, որը տնորինում է այս պահին հայրն ու մայրը, հասկանալու համար, թե իրականում կա այնտեղ այդ հարմարությունները մայրիկի, հայրիկի կողմից, որոնք կարող էին տրամադրվել։ Կան, մենք մեր աչքով տեսանք, բայց մեզ թույլ չտվեցին դրանք նկարահանել եւ վերջում զրույցի մեր կոնկրետ հարցերին, ինչպիսին է նրանց պլանները տարածքի հետ կապված, արդյոք նրանք պլանավորում են որևէ ընդառաջ քայլ անել, պատասխանները նորիկի հոր եւ մոր այս դեպքում այսպիսին էին։ Դե առանձնանա է դերը։ Բավական տեղ թողում եք ես այդա։ Թողելու քներ վայելի։ Դատարան տվել է մի սենյակ, այդ մի սենյակից բացի արդեն չեմ տալ, այ դերերը փակել եմ, բայց չեմ տալ։ Ավել լավ է ես տամ պատանը նվիրեմ այդ տունը։ Հա։ Թող մեկը գա ապրի, քանզ թե ինքը ու այն արժանի չեն ապրելու։ Ես տանը։ Մի հասարակ բան ասեմ, պատկերացրեք։ Եթե ես մի ճուժոյ մարդու, թեկուզ անտեր մարդու, ճանաչապորտ մարդու, այս տունը ես նվիրեմ իրեն, օրես մի կգամ գերեզման վրա խոմ կծախեմ, բայց հրապ չէ։ Այն որ ասում է պապան ուրա մերն է, ասում է գործունը մնամ ես, երեխան այդ բանը կասի։ Ես մի անգամից երևի թե այս տեսանդ հոգնեց հասկանամ, թե ինչու այս ծնողները ունեն նորիկին որպես մի մարդ, ով ունի ցավոք նման խնդիր։ Այո, նորիկի խնդիրը իր ծնողների պատասխանն է, պատիժն է, որովհետև այսքան չարություն իր կողմից ծնած երեխայի հանդեպ, այսքան տարբերություն մի երեխայի եւ մյուսի միջև, եւ ելի եմ ասում, զրո կարեկցանք մի մարդու հանդեպ, ով ընդամենը պայքարում է ընտանիք ունենալ, լսելի լինել, այս ընտանիքը ես բժիշկ Մանուկյանի հետ լրիվ համաձայն եմ, եթե իր անկյունը ստեղծի ունենա, նա կապրի։ Նա կապրի շատ լավ, նա կապրի մեր նման, իր երեխաներին կմեծացնի շատ լավ։ Այո, երին խոսքը հարցը տարածքը չի, դալարի կամ Հայաստան, այլ ուղղակի առանձին ապրես, իրանք ընկել են այդ չար, կարծես ուժի, մղջավանքի մեջ, ամբեղ նյութականից ավելի վատն են դարձնում։ Տեսեք, եթե մենք վերանանք ամեն նյութականից, ինչ որ պետք է ունենան, հատուկ կարիքներով մարդիկ մեր երկրում, միանշանակ որ այս մարդիկ մեղավոր են նրանով, որ ընդհանրապես թույլ լսողություն ունեցող մարդը այսօր չի խոսում ձայնով, բերանով։ Այս մարդը կարող է բացարձակ հանգիստ հաղորդակցել, նա այսօր եւս ունի այնքան լսողություն, որ այս բացարձակ ոչնչին ոչ պիտանի կառավարությունը, բացարձակ ոչնչին ոչ պիտանի պետությունը կարող է այս մարդկանց ամբողջությամբ ապահովել, նրանց ամբողջական լիարժեք որակյալ կյանքով, եւ պարտավոր է դա անել։ Եվ մենք 30 տարի դեգրադացրել ենք այն ոլորտը, որը պատասխանատու է հատուկ կարիքներով մարդկանց խնդիրները լուծելու համար։ Ենք դեգրադացված Տիկին Արամյան։ Այո, այո, իհարկե։ Ոլորտը, այս հատուկ մանկավարժության ոլորտը ոչինչի վրա ենք վերցրել։ Ուզում եմ ասել, ուղղակի սարսափելի է, շատ կցանկանայի ծնողների դեմքը ուղղակի տեսնել, ձեզ եմ դիմում, խնդրում եմ ուղղակի մի քիչ հասկացեք ծնողական սիմպտոմ ասվածը ինչ է Երանից ներկայացնում, առանց այդ էլ այս մարդիկ փորձում են պայքար ամեն կերպ օրվա հացի համար, օրվա խնդրի համար լույս աշխարհ բերել երեխեքի, ու դուք հիմա ուղղակի շշմած եմ, ոնց կարա ծնողը այդ կարգի ատելությամբ լծված լինի ու ամեն կերպ ուզի ձերբազատվի իր երեխաներից։ Ահա հարգելի փորձագետներ, եկեք մենք միանգամից գնահատականները գնահատականները կարծում եմ, տեսեք շատ սուր են գնահատականները, չի կարելի, ես չեմ ընդունում այդպիսի վերաբերմունք, թեկուզ հերուստա եթերից ընչեցած ծնողների հասցե
մենք չգիտենք։ Ինչ կապ ուներ ծնողը։ Մենք խոսում ենք մի ամբողջ համակարգի մասին, որը դեգրադացված է այնքան, որ ծնողներն իր տեղում չի, եւ առանձնատու կարիքով երեխան նույնպես ինչ կապ ունի, առանձին մի ծնողը նույնպես զոհ է, եթե այդպես այլանդակ վիճակում է, նույնպես զոհ է։ Ցավոք սրտի ոնց հասկանում եմ։ Մենք պայքարում ենք մի բանի հետ ու մի բանի դեմ, որը առնվազն էստեղ այս 50 րոպեի քննարկումներով չի տանելու դեպի նրան, ինչ մենք պատկերացնում ենք, բայց առնվազն բոլորիս համար սա հերթական սառը ցնցուղն էր իրավիճակի վերաբերյալ, որը Հայաստանում կա նաև այս տեսակ հատուկ կարիքներ ունեցող մարդկանց շրջանակում։ Երբ մենք կարծում ենք, որ կարծես, որ նրանց համար առնվազն վերաբերմունքը որոշակիորեն պիտի հատուկ լինի, բայց արի ու տես, որ տանը լրիվ ուրիշ մթնոլորտ է հենց այդ տան պատճառով։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։